Առավոտ, ձեր համար պատարագիր դերթ է, այսպես իրավիճակ։ Վարորդը պահանջում է քաղաքապետին, մոտն է հայկական տրոշկա, հավանաբար դժգոհ է ինչ-որ բանից, կամ ինչ-որ քաղաքականությունից, ոստիկանությունից սկսեց հավաքվել։ Ժողովուրդ, հետ գնացեք հետ։ Հարկը դենքոմ Սաղինեց ջան։ Հետ էլի։ Ախպեր ինչ վտանգավոր է։ Ինչ բնես։ Ինչ կա։ Մարդը քաղաքացիական ակցիա կինե։ Մերսեդեսով լարդվանների վրա։ Okay.
Ինձ դերլեին քաղաքապետարանի աշխատողի տեղ հարգելի բարեկները, եթե մարդիկ կան, ովքեր մոտ են Գյումրիի քաղաքապետի հետ, կանչեք գա, այս մարդը կուզե տեսնի, էլիս երկար չշարունակվի, մարդը բան ունի սելու, հարգելի ընկերներ, գյումրեցիներ, զանգեք պարոն Սամսոնյանին, թող գա։ Հրոշն են չի է պերը, եթե անձնական խնդիրը։ Բարեկների հրամանատարն է, բանակցում է Մերսեդեսի վարորդի հետ, բալուսապ, խնդրում է մարդը քաղաքապետի հետ հանդիպում, բայց հլը որ քաղաքապետը չկա։ Thank you.
մարդիկ հարցնում են կոմենտներով, թե ինչ եղ է, էլ են պատմում, էլ եկել էի եկեղեցի, պատարագի, տեսնի Մերսեդեսը մայթերով անկանոն երթևեկում է, վերջում է էլավ կուզեր մտնիր քաղաքապետարան ես մուտքից, չստացվալ, մոտ է իդե պայկական տրոշկա, մարդը կանչում է քաղաքապետին, որ ինչ-որ բան ունի ասելու, ու տրոշը մոտը պահած սպասում է երևի ինչ-որ ակցիա ունենալու համար, հիմի պարեկները բանակցում են, որպեսզի այս իրավիճակը հարթեն, մարդը անդրդվելի է, քաղաքապետին է կանչում, որպեսզի հայտարարություն անի, մտքանը գիտեմ հլո ժողովուրդ ջան, իրականում շատ վատ ժամանակ է այս ակցիայի համար, կարելի է պատարագ երթալ, բայց իրավիճակը ցավոք սրտի չեմ կրնացողին, նա հասկանանք ինչ կեղնի, նորերթանք մեր պատարագին, դա աստված էշմարդու էշմեղան, ասեմ չեղնի, ու հասկանանք ինչ կուզե ես մարդը, ինչ է սա, դարոշը մոտ է, նելի ակցեք են է, կանկապետ ինչ կանկ է, ինչ է, տեղ է, Հաղաքապետարանից է ներկայացուցիչ կա, արզում եմ կապ է պահում մեր հարգելի քաղաքապետի հետ, զանգերի մեջ է, ին ժողովուրդ է հավաքվում ոնց որ Bye.
Իրոք ժողովուրդ չեմ կրնասեմ, խնդիրը անձնական է թե քաղաքական, չուրացնենք էլի, բայց ամեն դեպքում երկու հանգամանք կա, որ գուշե որ այս մարդը ինչ-որ քաղաքական ակցիայի մեջ է, նախ մեկ որ քաղաքապետին կուզե, երկրորդն որ հայկական տրոշով է եկել, ուրեմն ինչ կանի հետո չեմ կրնասեմ. Ձեր փագածի երկայնքով կայնացենք, էլ ուր կայնենք, երտանք տուն։ Մի քիչ հետ կանգնենք, հա, բան չունեմ ասելու, բայց մի քիչ գոնե հետ կանգնենք, ու մայթերից փողոցից դուրս։ Դադելով վարորդի շարժումներից բավական նյարդայնացած է։ Ո՞վ է օրա։ Ուշ պիստրո ուրդերը դի։ Այդ քաղաքացիները հայտնում են, որ շատ հարգված տղա է, վարորդը։ 58-ում արագ չէ, մուշ տարամասում ինչ-որ արագ սննդի կետ ունի։ Այս պետք է փաստենք նաև, որ ժողովուրդ Մերսեդեսը լավ ավտո է, էլի։ Լնայեք, ինչքան էլի ու չի շերջը։ Ուզենար երևի մինչև վերջը կանա դուռը բացին։ Դուռը բացին, աղբեր ջան, վսյո, կինոն սկսվավ։ Խեշտաղում պետք է գերեք են։ Հա, սկսվավ։ Իզ ուր է բացիր դուռը, աղբերս։ Հանա ես ինչ կեն էլ։ Ես հետևի ժողոր ժամել է երկով գնացեք։ Երկով գնացեք, տարեք երկով ժողոր։ Ապուշադի երեք։ Հետևից ուշ է հետց նկենան այլի մարդ ես հաշկշոց հաշկշոց այսկիսա հարիշի Մարդը կսեր կանչեք գար, մարդը պան մերսելու պաստորեն համոզին տարան։
Իշքանը կարող է կապ սաղը թերախոսները արել է, կարող է մի ամե տիկտոք հծել է, աղբոր համարքին է, բաց հավտա, հանգարս տիկտոք միտոք ես պան չել է, իրանց կույչը տանա, սկին չոր կենենք, աղբոր համարքին է, որ աղել պագաս հանգարս Հապսոս ժողոր չան, ինչ սեմ, մարդը պանք ուզեր, հասցներ տեղ, չկերնացավ, նստավողական զրուցների արդյունքում հավակին տարանք հեշտավում, ովչմ, համպործանք երեք, այնք ինչով կերնանք ոգնենք, մեր ընգերոճը հասկնանք ինչի համար եսկուսերը, ս Ելում եմ եկեղեցի պատարագի։